Ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ ԱԺ պատգամավորներ Հարություն Արագյոզյանը, Արտյոմ Ծառուկյանը և Խաչիկ Մանուկյանը ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 155-րդ հոդվածի համաձայն հրաժարականի դիմում են ներկայացրել։ Նույն հոդվածի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում պատգամավորները գրավոր դիմումով հետ չեն վերցնում հրաժարականի մասին իրենց դիմումը, կազմվում է արձանագրություն և հրաժարականը համարվում է ընդունված։ Տեղեկացնեմ նաև, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցությունը 3 գումարված նիստում խմբակցության ղեկավար է ընտրել Վարան Բաղդասարյանին, իսկ քարտուղար Գագիկ Մելիքյանին։ Երբ խմբակցությունը 3 գումարված իրեն նիստում խմբակցության նախագահ է ընտրել Նիկոլ Փաշինյանին, իսկ քարտուղար Գևորգ Գյորգիզյանին։ Ծառուկյան խմբակցությունը նիստ է, Ծառուկյան կուսակցությունների խմբակցությունը նիստ է գումարել և խմբակցության նախագահ է ընտրել Գայիկ Ծառուկյանին, իսկ խմբակցության քարտուղար Վահե Էնֆիլջեն։ Հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունը նիստ է գումարել և խմբակցության նախագահ է ընտրել Արմեն Ռուստամյանին, քարտուղար Աղման Վարդանյանին։ Հարգելի բարեկամներ, այժմ քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ Գայիկ Մելիքյանին։ Խնդրեմ, պարոն Մելիքյան։ Հարգարժան նախագահ, հարգելի խորհրդարան, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 6-րդ գումարման հաշվիչ հանձնախմբի արձանագրություն համար 5-ը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել է Էդվարդ Շարմազանովի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 100-ը։ Բացելով քվեաթուփը, առկա է եղել 100 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 3-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 84, դեմ 13։ Այսպիսով ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության նախագահի տեղակալ է ընտրվում Էդվարդ Շարմազանովը։ Շնորհավորում եմ։ Արձանագրություն համար 6։ Ազգային ժողովի նախագահ տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել է Արփինե Հովանեսյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 100-ը։ Քվեաթուփում առկա է 100 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 5-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 73, դեմ 22։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվում տիկին Արփինե Հովանեսյանը։ Շնորհավորում ենք։ Արձանագրություն համար 7։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջադրվել է Միքայել Մելքումյանի թեկնածությունը։ Նրա ազգանունը ընդգրկվել է գաղտնի քվեարկության քվեաթերթիկում։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել է 100-ը։ 100 քվեաթերթիկներից անվավեր է ճանաչվել 6-ը, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ կողմ 65, դեմ 29։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվում Միքայել Մելքումյանը։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ցանկանում եմ շնորհավորենք ազգային ժողովի նախագահի արդեն նոր ընտիր տեղակալներին և ցանկանանք բեղմնավոր աշխատանք։ Միևնույն ժամանակ, շնորհավորելով նոր ընտիր տեղակալներին, ես ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ
նախորդ գումարման մեր ազգային ժողովի նախագահի տեղակալ Հերմինե Նախդալյանին եւ հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ եւս մեկ անգամ նախորդ գումարման ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանին եւ մեր բոլորի անունից ուզում եմ մենք մեր հուշանվերը տանք պարոն Սահակյանին, որ ինքը ամեն օր, ամեն դրոպե կարողանա հիշի, որ ինքը եղել է արժանի նախագահ ազգային ժողովի։